Փառք Աստծո։ Gloria a Dios. Շատերիս համար անսովոր է առավոտ կանուխ գալ ծառայության, Para algunos es raro venir de buena mañana a la reunión, բայց սա մեծ օրհնություն է։ pero esto es una gran bendición. Որտեւ Աստվածաշունչն է սովորեցնել, որ առավոտ կանուխ փնտրեք իմ երեսը։ Porque la palabra también nos enseña que de buena mañana tenemos que buscar el rostro de Dios. Ամեն բանի երախայրին ինձ տվեք։ Tenéis que dar lo principal, lo mejor de cada cosa. Ձեր ժամանակի երախայրին էլ պետք է Աստծուն տաք։ Y lo primero de vuestro tiempo también tenéis que dar al Señor. Եվ ոչ թե ինչ մնացել է։ Y no lo que ha quedado del tiempo. Փառք Աստծո։ Gloria a Dios. Սաղմոս 8-ից մեջ բերում անեմ եւ Voy a hacer una intervención del Salmo 8. խոսենք։ 3-ից 6 խոսքերը 8-րդ Սաղմոսի։ El Salmo 8, versículos desde el 3 al 6. Երբ որ տեսնում եմ քո երկինքը, քո մատների գործը, լուսինն ու աստղերը, որ դու հաստատեցիր, ինչ է մարդը, որ դու հիշում ես նրան, եւ մարդի որդին, որ դու խնամք ես տանում նրա համար, եւ մի քիչ ցածացրեցիր նրան հրեշտակներից, բայց փառքով եւ պատվով պսակեցիր նրան, դու իշխան կարգեցիր նրան, քո ձեռքի գործքերի վրա, ամեն բան նրա ոտքերի տակ դրիր։ Miro al cielo, obra de tus dedos, la luna y las estrellas que has fijado. ¿Qué es el mortal para que te acuerdes de él? El ser humano para que de él te ocupes. ¿Lo has hecho algo inferior a un Dios? ¿Lo has revestido de honor y de gloria? ¿Lo has puesto al frente de tus obras? Todo lo has sometido a su poder. Սաղմոս 2-ի համար որոշակի բացված էր թե ինչ է Աստված։ Para el salmista había sido abierto qué es Dios, lo que era Ինչ Dios. հրաշագործ, ինչ մեծ, ինչ զորավոր է Աստված։ Qué maravilloso y qué poderoso es Dios. Եվ նրան նաև բացված էր թե ով է մարդը, Y también le había sido abierto quién era el hombre, որ արժան չէր այդ ամենին, que no se merecía todo eso, no era որ digno Աստված ուշադրություն էր դարձնում de la մարդուն։ atención que Dios le daba. Բայց Աստվածաշունչը հենց սկզբանե մեզ սովորեցնում է, որ մարդը եզակի ստեղծագործություն է։ Pero la palabra nos enseña que el hombre es una creación singular. Ամեն մեկս եզակի ստեղծագործություն է։ Cada uno somos una creación única. Մենք մյուս ստեղծագործությունների նման չենք, No somos como las demás creaciones որ կային արարչության մեջ, que habían en la creación. թե բնությունը, թե La կենթանական աշխարհ, naturaleza o el mundo թե animal, հրեշտակները, ով los ուզում է լինի։ ángeles o quien quiera que fuera. Մենք եզակի հատուկ ստեղծագործություն Somos ենք únicos, una creación especial. եւ մեծ ուշադրության կենտրոնում ենք Աստծուն։ Y estamos en el punto de atención de Dios. Մարդը ոչ միայն խելացի է ստեղծված, No es solamente que el hombre ha sido creado sabio, նա նաեւ Աստծո կերպարանքով է ստեղծված։ él también está creado a la imagen de Dios. Մարդու եզակիությունը հենց սրանում է, որ նա Աստծո կերպարանքով է ստեղծված։ La singularidad del hombre está ahí en que él está creado conforme a la imagen de Dios. Արարչության բոլոր ստեղծագործությունից մարդ հենց սրանով էր տարբերվում։ En toda la creación el hombre se diferenciaba en esto. Ոչ հրեշտակները, ոչ կենթանական աշխարհը, ոչ մի բան Աստծո կերպարանքով չէին ստեղծված։ Ni los ángeles, ni el mundo animal, ni nada había sido creado conforme a la imagen de Dios. Մարդն էր ստեղծված։ Solamente el hombre estaba creado a la imagen de Dios. Նա պսակն էր ողջ արարչության։ Él era la corona de toda la creación. Նա բարձր էր ամեն արարչության Él ստեղծագործություններից։ era por encima de cualquier Միայն cosa de la Աստծո creación. ցենացած էր, Solo estaba bajo de Dios. որովհետև նա ստեղծված էր Աստծո կերպարանքով։ Porque había sido creado a la imagen de Dios. Ինչու եմ անդադ շեշտում, որ նա ստեղծված էր Աստծո կողմից եւ Աստծո կերպարանքով։ Porque estoy diciendo siempre que ha sido creado por Dios y con la imagen de Dios. Որովհետև շատ խելոքներ, գիտնականներ, էվոլյուցիայի Porque Կողմնակիցներ muchos sabios, entre comillas, նրանք ուզում են այս փառքի լույսը մարդուց գողանան։ querían robar esta gloria, esta luz de gloria del hombre. Հեռացնել այն
ճշմարտությունից, որ մարդուն Աստված է ստեղծել եւ իր կերպարանքով է ստեղծել։ Apartarlos de esa verdad de que Dios ha creado al hombre conforme a su imagen. Սրանով իսկ ուզում են հարցական դրեն Աստծո գոյության վրա։ Y con eso quieren poner una interrogación en la existencia de Dios. Բայց Աստվածաշունչը խոսում է այն մասին, որ մարդը ստեղծված է Աստծո կողմից, Աստծո կերպարանքով եւ սա պատմական փաստ է եւ իրականություն։ Pero la Biblia habla que el hombre ha sido creado por Dios y conforme a la imagen de Dios. Ինչպես փաստ է, որ մարդը ստեղծված է Աստծո կողմից, այնպես էլ փաստ է, որ մի օր իրական պատմական մի օր մարդը մեղանչեց Աստծո դեմ։ Conforme es de real que el hombre ha sido creado por Dios, también es real que un día el hombre pecó contra Dios. Այդ օրը իրական է, այդ օրը պատմական օր է։ Ese día era un día histórico. Դա մի լեգենդ չէ, դա մի էպոս չէ, դա No es իրական una պատմական օր է։ leyenda, es un día hecho. Ինչպես այս օրը իրական է մեր համար, որ կարող է գնալ պատմության Como գրքում։ este día es un día real para nosotros. Ինչ խնդիր կա, ինչու էվոլյուցիայի կողմնակիցները եւ շատ խելոք գիտնականներ ուզում են հերացնել այն փաստը, որ մարդը էվոլյուցիայի հետևանքով է ստեղծվել։ ¿Y por qué hay gente que quiere demostrar al hombre que el hombre no ha sido creado por Dios? Սրանով հարցակում կարեն փաստի վրա, որ մարդը մեղք է գործել եւ պետք է ապաշխարի, պետք է փրկիչի կարիք ունի։ Y con eso se pone en duda el tema de que el hombre ha cometido un pecado contra Dios y tiene que arrepentirse. Որ մարդը կարիք ունի վերականգնի իր հարաբերություն իր արարչի հետ։ Que el hombre tiene necesidad de recuperar esa relación con su Creador. Հիսուսի զոհաբերության փաստն են ուզում հեռացնել, դրա կարևորությունը ուզում են հեռացնել մարդուց։ Quieren quitar del hombre la importancia del sacrificio que hizo Jesús. Եթե մարդ էվոլյուցիայի հետևանք է, ապա նա չունի ստեղծող, նա ոչ մեկի դեմ չի մեղադրել եւ կարիք էլ չունի փրկության եւ Si el hombre ապաշխարության։ es creado por causa de la evolución, entonces no tiene necesidad de arrepentirse ni de volver con relación con alguien. Ահա ինչ հերանեկարային սատանական մտածմունք, մտածելակերպ կա էվոլյուցիայի մեջ։ ¿Qué pensamiento que viene de parte de Satanás en la evolución? Դրանով իսկ ժխտել Քրիստոսի կարիքը եւ նրա խաչի վրա արած գործի կարևորությունը։ Con eso negas la necesidad de Cristo y la obra que hizo en la cruz. Բայց Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ բոլորն ունեն փրկության կարիք եւ բոլորն են, որ ստեղծվել են Աստծո կողմանը։ Pero la palabra nos habla de que todos tienen necesidad de salvación y todos son los que han sido creados por Dios. Աստվածաշունչը մեզ ասում է այն մասին, որ Հռոմեացիս 3:23-ը, որովհետեւ ամենքը մեղանչեցին։ En Romanos capítulo 3 versículo 23 dice que y todos pecaron Ամենքն Աստծո փառքից պակասեցին։ y faltaron de la gloria de Dios. Եվ մեկ ուրիշ գլխում ասում է արդար չկա, մեկն էլ չկա, բոլորն են մեղանչել։ Y en otro capítulo, en otro versículo dice que no hay justo, no hay ninguno, todos han pecado. Աստված հենց այնպես չստեղծեց մարդուն իր կերպարով, որպեսի մարդը գնա ու կորի, մարդը գնա ու ինչպես ուզում է ապրի։ Dios no creó al hombre conforme a su imagen para que se vaya y se pierda y viva como quiera. Աստված ծրագիր ուներ մարդու համար։ Dios tenía un propósito, un plan para el hombre, Ծրագիր ուներ նրա սերունդների un համար։ plan para sus generaciones. Անկախ նրանից այդ սերունդների քանակը որքան էլ լիներ, Աստված ամեն մեկի համար ծրագիր ուներ։ Independientemente de la cantidad que fuera esas generaciones, Dios tenía un plan. Բայց մարդը մեղանչելով շեղվեց այդ ծրագրից։ Pero el hombre pecando se desvió de ese plan. Մեղքը մարդկային կյանքը, որ նախատեսված էր Աստծո ծրագրի մեջ, ավերում բերեց։ El pecado trajo una destrucción en la vida del hombre, en el propósito que tenía Dios. Մեղքն հենց ինքը ավերիչ ուժ էր, որ կործանեց մարդկային կյանքը, սերունդների օրհնությունը El հեռացրեց pecado նրանցից։ era una fuerza destructora que destruyó el propósito de las generaciones. Մեղք հենց ինքը մարդուն բաժանեց Աստծուց։ El pecado separó al hombre de Dios. Եսայի 59-րդ գլուխ, En Isaías capítulo 59, երկրորդ խոսք։ versículo 2.
Այլ ձեր անօրենություններն են բաժանում ձեր եւ ձեր Աստծո մեջտեղը, եւ ձեր մեղքերը ծածկեցին նրա երեսը ձեզանից, որ չլսե։ Son vuestros pecados los que crearon un abismo entre vosotros y vuestro Dios. Son vuestros delitos los que hacen que oculte su rostro y no oiga, por no veros ni oíros. Այսինքն մարդու մեղք եւ մեղքի հետևանք մեղքերը, որոնք մեզ բաժանեցին Աստծուց եւ Աստծո օրհնություններից եւ նրա O ծրագրերից։ sea que el pecado del hombre y los pecados que vinieron a causa de ese pecado son los que nos separaron de Dios y de sus planes. Մեղքը բաժանեց մարդուն Աստծուց։ El pecado separó al hombre de Dios. Որքան մարդկային սերունդը զարգանում էր, բարգավաճում էր գիտության եւ ճակերտավոր կուլտուրայի մակարդակի Cada մեջ, vez que la generación humana prospera y crece en el զարմանալի conocimiento y en la ձևով sabiduría, այնքան նրա բարոյական կերպարն ավելի անկում էր ապրում։ Փոխանակ դրա մեջ իրանք առաջանային։ sorprendentemente su estado moral va más hacia atrás. Մարդկանց չարությունը ավելի խորանում էր։ La Երկրի maldad del վրա։ hombre aumenta más. Այդ զարգացումը մարդկային սերունդի չէր օգնում նրան, որ նրա իր բարոյական կերպարը վերականգնվեր։ Ese aumento, ese crecimiento no les permitía que su estado moral creciera, Որովհետև ինքը մերժել էր Աստծուն։ porque él había negado a Dios. Ապրում էր իր կամքի ուզածի պես։ Vivía conforme a su voluntad. Իսկ Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ ոչ մեկը բարի չի եւ մի բարի բան անել չի կարող։ Pero la palabra nos enseña que nadie es bueno y no puede hacer nada bueno. Որքան էլ մարդասիրական կազմակերպություններ ստեղծվեն, Conforme que se pueda crear grupos para ayudas humanitarias, որքան էլ բարեգործության միություններ ստեղծվեն, cuando se puedan crear uniones de ayudas humanitarias, ծրագրեր մշակվեն դպրոցներում, թե կրթական համալիրներում կրթելու մարդկանց բարոյական որոշակի կերպարի բերելու։ aunque tengan planes en las escuelas para enseñar a la gente de las cosas morales, Մեղքի պատճառով, այդ բնության պատճառով մարդը ավելի ու ավելի է բարոյազրկվում, ինչպես մենք տեսնում ենք։ por causa del pecado y por esa naturaleza, la gente cada vez disminuye en la moralidad, conforme lo vemos. Տիմոթեոս 3:1-5 Timoteo capítulo 3 3. Եվ այս ամենը պատահական չէ, այս ամենը Աստվածաշունչը մեզ սովորեցնում է, որ ընկած մարդը, Աստծուց հեռացած մարդը ինքը չի կարող մի բարի բան անել։ Y todo esto Ինքը nos չի enseña կարող de իր բնությունը ինքը փոխել, իր անբարոյական բնությունը փոխել բարոյական որոշակի que el կերպարի։ hombre haga lo que haga no puede cambiar su naturaleza hacia la naturaleza buena. 3:1-5 Սա գիտացիր, որ յետին օրերումը չար ժամանակներ կգան, որովհետև մարդիկ կլինեն ինքնասեր, արծաթասեր, անբարտավան, հպարտ, հայույս, ծնողներին աննազանդ, ապերախտ, անսուրբ, անգութ, անհաշտ, բանսարկու, անժուշկար եւ այսպես մի մեծ շարունակություն։ No pierdas esto de vista. Cuando se acerque el fin llegarán momentos difíciles. Los que vivan entonces se volverán egoístas, ávaros, fanfarrones, soberbios, calumniadores, rebeldes y más cosas. Որոշ ժամանակ առաջ կրթական համալիրներում, տներում սովորեցնում էին, որ հնազանդ լինեն ծնողներին, հնազանդ լինեն մեծերին։ Hacía un tiempo enseñaban en las casas o en los centros de educación de que obedecieran a sus padres, Հպարտ չլինեն, հայույս չլինեն, que no sean orgullosos, հարգանքով վերաբերվեն իրեն que շրջապատին։ respeten a su alrededor. Այսպեսի կրթական ծրագրեր առաջ շատ կար, Antes habían muchos planes de estudios de esta manera, բայց հիմի այս ծրագրերն էլ են արդեն վերանում մարդկանց միջից։ pero ahora estos planes también se van del Դպրոցական hombre. համալիրներում այս ծրագրերն էլ են արդեն հեռանում։ En las escuelas y en los centros de estudio también se van estos planes. Մարդասիրական մի հասկացողություն կա, որ ոչ մեկը ոչ մեկին իրավունք չի անցի, թե ինչ անես, ինչպես վարվես։ Սա է հիմի տիրում ամբողջ աշխարհը։ Hay normas humanas de que nadie puede decir al otro lo que tiene que hacer y lo que debe de hacer. Esto es lo que domina al mundo. Դպրոցներում սովորեցնում են, որ ծնող իրավունք չունի քեզ նեղացնի, խստությամբ վարվի քո որոշակի արարքների հետ։ En las escuelas han enseñado que los padres no pueden castigarte ni hacerte daño de manera fuerte por lo que has hecho. Եվ դու ազատ ես քո վարվելու մեջ։
Y tú eres libre en las cosas que tienes que Մի hacer. զսպիր քո ներս քո զգացմունքները, որովհետև դա հիվանդության պատճառներ կարա No դառնա։ Տեսեք ինչեր է guardes, no սովորացնում։ guardes tus sentimientos en ti porque pueden ser causa de enfermedades. Որովհետև եթե քո էմոցիաները քո մեջ զսպվի, դա քո առողջությանը վնաս է։ Porque si guardas tus emociones en ti es mal para la salud. Դու պետք է դրսևորես այդ էմոցիաները։ Tienes que sacar esas emociones de ti. Մարդասիրական, ճակերտավոր, այսպես ասած, իրավունքներ է սովորեցնում երիտասարդ հասակից Normas մանուկ հասակից։ humanitarias entre comillas desde una edad muy joven. Այսինքն, ինչքան զարգանում է մարդկային սերունդը, այնքան ավելի մեծանում է անբարո կերպարը մարդու։ Con lo que más avanza las generaciones, más se pierden las normas morales. Եվրոպական պետություններից մեկում մարդը 70 երեխա է սպանել։ En un país europeo, un hombre ha matado 70 Մի niños, քիչ ավել, մի քիչ պակաս։ más o menos. Բայց մտածում են ոնց մեղմորեն մոտենան այդ մարդուն։ Հանգարտ չվնասեն նրա զգացմունքները, հանգարտ չվնասեն նրա առողջական կերպարը։ Pero piensan cómo acercarse a esa persona para no dañarle. Ինչպես Su օգնել այդ interior. մարդուն, որ նորից մտնի հասարակության մեջ ապրելու համար։ Cómo ayudar a esa persona para que entre a vivir entre la gente. Հաշվի չառնելով 70 ծնողների զգացմունքները եւ նրանց բարոյական իրավունքը։ Sin tener en cuenta el estado de esos 70 padres. Այսինքն նույնիսկ այդ կառույցներում մարդասիրական այդ անհեթեթ հասկացողությունը ներս է եկել եւ կործանում է մարդու բարոյական կերպարը։ En todos los sitios ha entrado ese estado del estado del amor humanitario y destruye las cosas Թույլ չի morales. տալի մարդուն իր արած հանցանքի չափը զգալու եւ հասկանալու։ No permite al hombre que entienda el daño que ha hecho. Այդ մարդը հետո նորից կդիմի այդպեսի քայլերի, որտեղ ինքը չկրեց համարժեք պատիժ իր կյանքում։ Ese hombre puede seguir haciendo lo mismo porque no ha tenido el castigo que Եվ se այսպեսի merecía. դեպքեր շատ կան։ Y cosas como estas han ocurrido muchos. Եվ դա մարդու բարոյական կերպարի մեջ ավելի մեծ բերում է անբարո վարքն ու վարույլակերպը իր շրջապատի մեջ ուրիշների նկատմամբ։ Y eso trae un estado más inmoral en la vida del hombre hacia su alrededor. Ջրեղեղից առաջ Աստվածաշնչում ասում էր, որ մարդիկ չարացել էին, չարությունը շատացել էր մարդկանց կյանքում։ Como antes del diluvio decía que ha aumentado la maldad en la vida del hombre. Պղծությունը տիրել էր մարդկանց։ Había dominado la maldad. Եվ Աստված զզվեց, Աստված չուզեց այդ մարդկանց հետագա Y ընթացքը։ Dios aborreció y no quiso que esa gente viviera más. Եվ Նոյին հայտնեց, թե ինչ է անելու այդ մարդկանց հետ։ Y dijo a Noé lo que tenía que hacer con esa gente. Շատ ժամանակ մենք քարոզում եւ ասում ենք, որ Նոյը մարդկանց հրավիրում էր տապան։ Muchas veces predicamos y decimos que Noé invitaba a la gente al arca. Նոյը երբեք այդպեսի քարոզություն չէր արել։ Noé nunca ha hecho una predicación así. Աստծո խոսքի համեմատ ես այսպես եմ մտածում։ Conforme a la palabra de Dios yo pienso así. Ինչպես Քրիստոս, ինչպես մարգարեները եկան մարդկանց չհրավիրեցին, եկեք, ինչպես Քրիստոս, վերցնեն Քրիստոսին։ Քրիստոս չասեց, եկեք ես ձեզ կկերակրեմ, եկեք ես ձեզ կբժշկեմ, եկեք ես ձեզ ֆինանսները կօրհնեմ։ Այդպես չասեց Քրիստոս։ Vamos a coger los profetas o a Cristo mismo que nunca dijo, venid, yo os daré comida, venid, yo os solucionaré vuestros problemas. Թեկուզ դա եւ ներառվում էր նրա օրհնությունների մեջ մարդկանց հանդեպ։ Incluso eso estaba en sus bendiciones que hacía para la gente. Ինչպես Հովանեսը, այնպես էլ Հիսուսը հետո մարդկանց կանչում էր ապաշխարության։ Como Juan, así de la misma manera Jesús llamaba a la gente al arrepentimiento. Մարդկանց ուշադրություն դարձում էր այն բանին, որ դուք կորսյան արժանի մարդիկ եք, չար գործերի մեջ ապաշխարեք ձեր ընթացքից։ Fijaba su vista en que ellos estaban en un mal camino y tenían que arrepentirse, estaban a la pérdida. Նախքան որ Նոյը կասեր մարդկանց եկեք մտեք տապան, նախ նրանց բացատրում էր Նոյը, թե ինչի պատճառով է այս ջրեղեղը։ Antes de que Noé dijera a la gente, venid, entrad al arca, él explicaba por qué se tenía que hacer el diluvio. Որ տապան մտնող մարդ իմանար ինչից է փախնում, ինչից պետք է Para ապաշխարի։ que el que entraba supiera de qué es de lo que está huyendo y de qué tenía que arrepentirse. Եվ ոչ թե տապանի մեջ կա կերակուր, կա խաղաղություն, կա Y հանգստություն։ no porque en el arca había comida, había paz, tranquilidad. Նախ Նոյը քարոզում էր, որ ձեր ապրելակերպի պատճառով, ձեր չարությունների պատճառով է այս ջրեղեղը գալիս մեր վրա։
Antes de eso Noé explicaba de que por causa de vuestros pecados y maldades viene este diluvio. Նախ պետք է մարդն ապաշխարի, հետո նոր իմանա այդ օրհնությունների մասին։ Antes el hombre tiene que arrepentirse para saber después de las bendiciones. Հիսուսն ասեց, ինչ է ինձ փնտրում եք, որովհետև կերակ կշտացաք։ Jesús dijo, ¿me estáis buscando porque ya habéis comido? Դա ճիշտ պատճառ չի ինձ փնտրելու համար։ No es una buena causa para buscarme. Ճիշտ պատճառ չի, որ ինձ փնտրում ես, որ դու կուշտ լինես։ No es una buena causa de que me buscas para que no tengas hambre. Ճիշտ պատճառ չի, որ ինձ փնտրում ես, որպեսզի քո ֆինանսները, քո խնդիրները լուծես։ No es una causa Նյութական correcta կյանքի de մեջ։ que me buscas para solucionar tus problemas Դրա համար económicos. ինձ մի փնտրի, սա Քրիստոսի խոսքն է։ Por eso no me busques, esto es la palabra de Այ Cristo, ապաշխարի, sino que arrepiéntete. շուռ արի քո այդ ապրած կյանքից եւ նոր կյանք սկսի ինձանով։ Vuelve de esa vida que estás viviendo y empieza una nueva vida conmigo. Եվ այն ինչ որ փնտրում ես, կունենաս։ Y todo lo que buscas lo tendrás. Նա չի մերժում, որ Էլ մարդը նոնիեգա։ ունենա ֆինանս, ունենա առողջություն, ունենա կերակուր։ De que el hombre tenga salud, tenga bienes económicos. Սրա մասին չի խոսքը, սա կունենա, բայց նախ մարդը պետք է ապաշխարի։ No habla de eso, eso puede tener, pero antes tiene que convertirse. Երբ որ ավետարանի բարի լուրը մենք տանում ենք, նախ պետք է խոսենք այն մասին, որ մարդը մեղավոր է, Քրիստոս շուտով գալիս է եւ դատաստան անելու։ Պետք է մարդն ապաշխարի, սրան պետք է հravirենք մարդուն։ Cuando llevamos la buena noticia del Evangelio, primero tenemos que predicar de que el hombre es pecador y pronto va a venir Cristo y tiene que ir al juicio final. Եվ ոչ թե գիտես, որ եկած գաս քո ֆինանսների հարցը կլուծվի, եթե գաս քո աշխատանք կունենաս, եթե գաս առողջություն կունենաս։ Սա ճիշտ ավետարանի բարի լուրի տարածելու ձևը No չի։ decir que si vienes tendrás trabajo, tendrás salud, tendrás bienes económicos, eso no es una manera Ես correcta de այստեղ evangelizar. եւ Հայաստանում էլ տեսել եմ շատ մարդիկ, ովքեր ստացել են պատասխան, աշխատանք ունեն, ֆինանս ունեն, առողջություն ունեն եւ եկեղեցին թողել են։ Yo he visto gente aquí y en Armenia que han recibido su respuesta, han tenido trabajo, bienes económicos, salud y han dejado a Dios. Այստեղ էլ եմ ես տեսել դա։ Aquí también lo he visto. Դրա համար երբեք ոչ մեկը ես չեմ աղոթում իր աշխատանքի համար, եթե նա չի ապաշխարել։ Por eso yo nunca oro con nadie para su trabajo, si él aún no se ha Երբեք չեմ convertido. աղոթում, որ իր ինչ որ խնդիրներ լուծվի։ Այդպեսի մարդկանց հետ ես չեմ աղոթում Con դրա ese համար։ tipo de personas nunca oro para que solucione sus Նախ ես problemas. հravirում եմ մարդուն, որ ինքը աղոթ բարձրացնի իր ապաշխարության համար։ Primero invito a ese tipo de personas para que Ում է oren պետք, para su որ քո ֆինանսի հարցը դու conversión. կլուծես եւ կավելանա քո հնարավորությունները ավելի մեղսալից կյանք ապրելու համար։ Ում է պետք։ ¿De qué vale si solucionas tus problemas económicos y te servirá para vivir una vida más pecadora? Ում է պետք, որ դու կառողջանաս եւ ավելի կայտար կլնես պիղծ գործերի մեջ։ ¿A quién sabe de qué vale si te sanas y estarás en más pecados? Ամեն բանից առաջ մարդը պետք է ապաշխարի։ Իր չար ընթացքից, չար գործերից, որովհետեւ շուտով Քրիստոս գալիս է եւ դատաստան է լինելու։ Ante todo el hombre tiene que arrepentirse y convertirse de sus malos caminos. Նրանց համար, ովքեր մերժում են ապաշխարությունը։ Porque Cristo va a venir y va a haber un juicio para aquellos que niegan el aceptar a Jesús. Նրանց համար, որ Քրիստոսին ուզում են միայն այս կյանքի մեջ ունենան։ Para aquellos que solo quieren tener en esta vida a Cristo. Աստված ի սկզբանե ունեն մարդու համար ծրագիր։ Dios desde el principio tenía un plan para el hombre. Աստծու համար մարդը շատ կարևոր մի ազնվորություն է։ El hombre para Dios es alguien muy importante. Անկախ նրանից, որ մարդը մերժեց Աստծուն։ Independientemente de que el hombre negó a Dios, Սերունդներ մերժեցին Աստծուն։ generaciones negaron a Dios. Աստծուն հակառակ կյանքով ապրելու բղծեցին իրենց եւ շատ պիղծ գործերի մեջ ապրեցին։ Entraron en pecados por vivir una vida en contra de Dios. Անկախ այդ ամենի խորությունից, մեծությունից այդ մեղքի։ Independientemente de todo eso y de la grandeza de esos pecados, Աստված մարդուն տվեց եւս մեկ հնարավորություն։ Dios dio al hombre una otra posibilidad Հիսուս Քրիստոսով por Jesucristo para encontrar salvación con Հիսուս él, Քրիստոսով ազատվելու այդ մեղքի ուժից, որ ավերում է իր կյանքը։ para liberar de esa fuerza del pecado por medio de Jesucristo. Նա կամենում է մարդուն տալ նոր սիրտ, նոր բնություն, Él desea dar al hombre un nuevo normal. corazón, una nueva naturaleza y para que el hombre sea որի una մեջ nueva բնակվի persona ինքը։ en el que pueda vivir él. Մարդը բացարձակ եզակի ստեղծագործություն է։ El hombre es una Նա creación Աստծո singular. կերպարանքով է ստեղծված, եւ Está Աստծո creado կողմից է conforme a la ստեղծված։ imagen de Dios y de parte de Dios. Եվ դա Աստված շատ է կարևորում։
Y esto lo da mucha importancia a Dios. Այդ կարևորությունը մենք այդքան չենք կարող գնահատի, մինչև չտեսնենք իրեն, ճանաչենք իրեն։ Nosotros no podemos valorarlo hasta que no le veamos y le conozcamos. Անկախ մարդու մեղքի մեծությունից, Independientemente de la grandeza del pecado del hombre y de la profundidad de su pecado, Աստված սպասում է, երբ պետք է մարդը դառնա իրան եւ խնդրի։ Dios espera cuándo tiene que convertirse el hombre hacia Él y pedirle, Ապաշխարի arrepentirse. եւ նա կօգնի այդ ապաշխարության մեջ մարդուն։ Y Él ayudará al hombre en esa conversión. Միայն թե մարդ իր կամքը հայտնի, Solo que el hombre tiene que dar su voluntad. նրա կարողությունը կդառնա Աստված ապաշխարելու համար։ Su poder será Dios para ayudarle a Աստված հիմա convertirse. էլ պատրաստ է մարդուն փրկելու եւ օգնելու համար։ Dios ahora también está preparado para ayudar y salvar al hombre. Բացենք Եսայի մարգարեության 1:18-ը։ Isaías, capítulo 1, versículo 18. Շատ ճանաչված մի տեղ։ Un sitio muy conocido. Աստված է ասում. Հիմա եկեք ու վիճաբանենք, ասում է Տերը։ Եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն, ձյունի պես պիտի սպիտականան։ Եթե նրանք որդան կարմիրի պես լինեն, ասրի պես սպիտակ պիտի դառնան։ Venid y discutamos esto, dice el Señor. Aunque sean vuestros pecados tan rojos como la grana, blanquearán como la nieve. Aunque sean como la púrpura, como la lana quedarán. Եսայի 1:18-ը։ Ուրեմն Isaías 1:18. որքան էլ մարդու մեղքը մեծ լինի, որքան էլ մարդը մխշված լինի պիղծ գործերի մեջ, պղծությունը գագաթնակետ շատ մեծ լինի, որ նույնիսկ մարդը տեսնելով ինքը դրան արդեն իսկ դատաստան ուղարկի։ Cuanto más grande sea el pecado del hombre y ya esté en lo más profundo del pecado, Նույնիսկ մարդը տեսնելով տվյալ անձի մեղքի խորությունը նրան արդեն դատապարտված համարի։ incluso el hombre cuando le vea la profundidad de ese pecado ya le dé por condenado. Աստված այդպես չի, Աստված ողորմած անսահման։ Dios no es así, Dios es misericordioso y sin límites. Աստված մարդուն տվել է հնարավորություն Քրիստոսով։ Dios ha dado posibilidad al hombre por medio de Cristo. Բացենք 3-րդ Թագավորաց 21-րդ գլուխ։ Vamos a abrir Ես հիմա ուզում եմ խոսել Primero de Reyes, մի թագավորի մասին, որը պղծության գագաթնակետ էր, որը չարության գագաթնակետն էր։ Աքաբ թագավորի մասին եմ ուզում խոսել։ Քսանմեկերորդ գլուխը Primero de Reyes, capítulo 21. որի կինը Եզաբելն էր։ Ուզում եք բացենք 16-րդ գլուխ 30 խոսքը, որպեսզի իմանանք ով էր Եզաբելը։ Vamos a hablar sobre el rey Ahab. Ուրեմն 16-ի 31 Եվ Ամիրի որդի Աքաբը չարություն արավ Տիրոջ աչքի առաջին։ Իրանից առաջ բոլոր եղածներից ավելին։ Տեսեք ինչ ասում Աստված։ Ասում է Իրանից եղած բոլորից ավելին ինքը չարություն արեց։ Եվ այդ դեռ քիչ էր, որ նա գնում էր Նաբատյան Երովոբամի մեղքերով։ Սիդոնացիների թագավոր Եթաբաբի աղջիկ Եզաբելին էլ իր համար կին առա եւ գնաց ու պաշտեց Բահաղին եւ երկրպագություն արավ նրան։ Տեսեք ինչ ասում Աքաբի մասին։ 30-31 Ahab, el hijo de Omri, ofendió al Señor más que todos sus antecesores. Limitó los pecados de Jeroboam, hijo de Nabat, y aún los superó, pues se casó con Jezabel, la hija de Edbal, rey de Sidón, y llegó a servir y adorar a Baal. Տեսեք Աստվածաշունչը ասում է նրանից առաջ այդպեսի չարություն ոչ մեկը չէր արել։ Թեկուզ մենք գիտենք ինչպիսի չարություններ կար թագավորների La կյանքում։ palabra dice que no ha habido maldad antes de este rey conforme lo ha hecho él. Նույնիսկ Դավիթի սիրտը հավանել էր Աստված եւ Դավիթը տեսանք իր շարության մեջ էր։ Incluso el corazón del rey David, que al Señor le agradaba mucho, vemos que David Բայց también ասում estuvo է en սրա pecado. նման ոչ մեկ այդպեսի չարություններ չէր արել եւ ավելին ասում է ինքը գնաց եւ Բահաղին սկսեց պաշտել եւ առավ մի կին, որ արժան չէր նրան առնելու։ Pero vemos que incluso este hombre fue y
adoró a Baal y tomó a una mujer que no le pertenecía, que no podía casarse con esa persona. 21-րդ գլուխ 25 խոսքը տեսեք ինչ ասում Աքաբի մասին։ Vamos a ver lo que dice sobre Ahab. Բնավ չի եղել Աքաբի պես, որ իրան ծախած լինի Տիրոջ աչքի առաջին չարություն անելու համար։ Տեսեք ինչ խոսքեր ասում։ 21-25-ը Ciertamente no hubo nadie como Ahab que ofendiera tan gravemente al Señor con sus acciones. Բնավ չի եղել Աքաբի պես մեկը, որ իրեն չարության ծախած լիներ։ Ciertamente no ha habido nadie como Ahab que ofendiera tan gravemente al Señor. Գիտեք սա ինչ խորություն է։ ¿Sabéis la profundidad que tiene esto? Մարդը գիշերը քնում է, մտածում է, թե առավոտը վեր կենա, ում ինչ վատություն անի։ El hombre dormía por la noche, pero antes pensaba, cuando se levante por la mañana, ¿qué maldad tiene que hacer? Առավոտ շուտ էլ որ ելում սկսում է վատություն անել, աշխուժանում է դրա մեջ եւ ավելի խորանում է այդ վատություն անելու մեջ, Y las maldades que hacía por la mañana cuando empezaba, se animaba y hacía más maldades aún. Այսինքն մարդ, որ կատարելապես բարի բան անելու մասին չի մտածում ընդհանրապես։ Una persona que no piensa totalmente en hacer algo bueno, Իրան ծախել է չարություն անելու se համար։ ha entregado a la maldad. Այսպիսի ահավոր մի անձնավորություն էր Աքաբը։ Եվ Ahab era una persona así. Տիրոջ խոսքը եղավ Եղիային։ Y hubo la palabra de Dios para 18-րդ Elías. խոսքը Եղիային թե վեր կաց իջիր գնա Իսրայելի Աքաբ թագավորի դեմ, որ Սամարիայում է, ահա նա Նաբոթ այգումն է, ուր որ իշել է նրան ժառանգելու համար, եւ նրան հետ խոսի եւ ասի. Այսպես է ասում Տերը, սպանեցիր եւ ժառանգում ես, եւ ասիր նրան, թե այսպես է ասում Տերը. Այն տեղը, ուր որ շուները լակեցին Նաբոթի արյունը, շուները քո արյունն էլ պիտի լակեն։ Եվ Աքաբն ասեց Եղիային. Ինձ գտար ով իմ թշնամի, եւ նա ասեց. Գտա, որովհետեւ դու ինքես ծախել ես, որ Տիրոջ աչքի առաջ չարություն անես։ Ահա ես քեզ վրա չարիք եմ բերելու եւ ավլելու եմ քո հետևից եւ բնաջինջ եմ անելու Աքաբի ամեն արու մարդին եւ Իսրայելի մեջ կապվածին եւ արձակվածին եւ քո տունը պիտի շինեմ Նաբատյան Երովոբամանի տան պես եւ Աքքայի որդի Բասսայի տան պես այն բարկության համար որ բարկացրի Տիրոջ եւ մեղանչել տվիր Իսրայելին։ Baja al encuentro de Ahab, el rey de Israel, que vive en Samaria. Ahora está en la viña de Nabot, a donde ha ido a tomar posesión. Le dirás lo siguiente: así te dice el Señor, has asesinado para robar, y añadirás pues, el Señor te anuncia que en el mismo sitio donde los perros lamieron la sangre de Nabot, lamerán también la tuya. Ahab dijo a Elías: ¿me has descubierto, enemigo mío? Elías respondió: sí, te he descubierto, pues que has ofendido al Señor con tus acciones, y Él descargará sobre ti la desgracia, aniquilará tu descendencia y exterminará en Israel todo el varón de la familia de Ahab, esclavo o libre. Նաբոթի այգու պատմությունը գուցե գիտեք, որ ինքը աչք ուներ այդ այգու վրա եւ անպայման ուզում էր վերցրած առած լիներ այդ այգին։ A lo mejor sabéis la historia de la viña de Nabot, que él tenía ojo para esa viña y quería tomarla. Եվ Նաբոթը ոչ մի կերպ չէր ուզում ծախել, հասկացնելով որ սա իմ ծնողներից, իմ սերունդների ժառանգությունն է։ Y Nabot no quería venderlo, diciendo que esto era una herencia de sus Բայց ինքն անպատճառ antepasados. ուզում էր ունենալ այդ այգին։ Pero él quería tomarlo. Բայց պատվիրանն ասում է, չէ, ուրիշի ստացված, ունեցվածքը մի կամեցի։ Pero la palabra dice que no deseéis los bienes ajenos. Ինքը տրտմեց, տխրեց, ոնց կլինի, այդ հողատարածքը չկարած իրենով անի։ Él se entristeció pensando, ¿cómo puede ser que esto no ha podido ser mío? Եվ Եզաբելը նրա կինը տեսնելով ասեց, ինչու ես տխրել։ Y su mujer Jezabel dijo, ¿por qué estás triste? Եվ նա ասեց, որ Նաբոթը չի ուզում իր հողը ծախի ինձ։ Y él dijo, Nabot no quiere vender su tierra. Եզաբելն ասեց, խնդիր չկա, արագ կլուծեմ դա։ Jezabel dijo, lo solucionaré rápido. Չար վկաներ ճարեց եւ վկայեցին, որ թագավորը եւ աստուդեմ հայոյան քարե Նաբոթը։ Encontró testigos falsos de que dieron testimonio de que Nabot ha insultado al rey y a Dios. Եվ նրան սպանեցին Y le mataron. եւ Եզաբելը հողը նվիրեց իր ամուսնուն։ Y Jezabel regaló esa tierra a su esposo. Եվ այս ամենին տեղյակ էր Աքաբը եւ ինքն էր հեղինակներից մեկը։ Y Ahab lo sabía muy bien y él era uno de los autores. Սա իր վերջի չարություններից մեկն էր։ Esto era uno de sus últimas maldades.
Եվ Տերը ուղարկեց մարգարեին ասելով, որ այսպես պատիժ է քեզ սպասում։ Y el Señor envió al profeta diciendo que te espera este castigo. Բայց տեսեք, ինչ է կատարում հետո։ Pero mirad lo que ocurre después. Նախ կարդամ 25 խոսքը նորից։ Բնավ չի եղել Աքաբի պես, որ իրան ծախած լինի Տիրոջ աչքի առաջին չարություն անելու։ Ciertamente no hubo nadie como Ahab que ofendiera tan gravemente al Señor con sus acciones. Բնավ չի եղել Աքաբի պես մեկը, Ciertamente no ha habido nadie como Ahab որ այդպես ահավոր չար ու մեղավոր մարդ լիներ։ que fuera una persona tan pecadora y tan Բայց տեսեք malvada. 27 խոսքը ինչ է ասում։ Pero mirad lo que dice en el versículo 27. Եվ հենց որ Աքաբը լսեց, այս խոսքերը պատռեց իր հանդերձները։ Եվ իր մարմնի վրա քուրձ հակավ, եւ ծոմ պահեց, եւ քուրձով քնում էր եւ կամանց շրջում։ Cuando Ahab escuchó estas palabras, se rasgó las vestiduras, se vistió de saco y ayunó, se acostaba en el saco y se mostraba afligido. Երբ որ այդ մարդը որ իրեն չարության էր ծախի, ահավոր չար ու մեղսալից մարդ էր, Esta persona que era una persona muy malvada y se había entregado totalmente a la maldad, լսեց, որ իր չարության, իր մեղքի պատճառով իր վրա դատաստան կա։ oyó que había una condena por causa de su maldad. Նա պատռեց իր հագուստները, քուրձ հագավ եւ խոնարհվեց Él Աստծո առաջ։ rompió su vestidura y se humilló delante de Dios. Մարգարեի խոսքը չմերժեց, No negó la palabra del profeta. ապաշխարության քայլ արեց։ Dio un paso de conversión. Եվ լսեք Տերն ինչ է ասում։ Եվ Տիրոջ խոսքը եղավ Թեզբացի Եղիային ասելով. Տեսնում ես, որ Աքաբն իրան խոնարեցրեց իմ առաջին, որտեվ նա իրան խոնարեցրեց իմ առաջին։ Ես էլ այն չարիքը չեմ բերի նրա օրերումը, այլ նրա որդիների օրերումը կբերեմ չարիքը նրա տան վրա։ Entonces el Señor envió este mensaje a Elías, el tesbita. ¿Has visto cómo se ha humillado Ahab ante mí? Por haberse humillado así, no lo castigaré mientras viva, castigaré a su familia en vida de su hijo. Իրոք նա անկեղծ ապաշխարեց, Realmente él sinceramente se arrepintió, խոնարհվեց, se humilló, քուրձ հագավ։ se puso en saco. Քուրձը գիտեք ինչ բան է։ Հիմնականում դա ուխտի բրդից գործված հագուստ էր, Eso es un vestido con piel de camello որ հագնում էին անմիջապես մարմնի վրա։ que se ponían directamente en el cuerpo. Ես հիշում եմ բրդից սվիտերներ էի ունենում, միշտ վիզս այսպես քորում էի, ծակծկում էր, չէի հագնում, չէի սիրում։ Yo me acuerdo que cuando tenía ese tipo de sudaderas siempre me rascaba el cuello, Այդ ընդամենը ոչխարի բուրդ։ pero eso era de lana. Բայց ուխտի բուրդ ավելի սարդ, ավելի վատ ծակող հատկություններ Pero ունի։ lana de camello es más fuerte y pica más. Եվ ինք հագել էր մարմնի վրա։ Y él se lo había puesto directamente en el cuerpo. Իհարկե դրա վրայի շորել են հագնում, որ չերևա։ Claro, después de eso se pone ropa para que no se vea. Թագավորների պատմություն, երբ որ նայում ես, երբ որ թագավորները շորերը պատռում էին, տակից տենում էին այդ քուրձը հագած։ Cuando se rompían los vestidos los reyes en la historia vemos que debajo se veía esa ropa. Պատկերացրեք, իրոք մարդը խոնարհվել էր Աստծո առաջ։ El hombre se había humillado delante de Քուրձ Dios. էր հագել, գիշեր ցերեկ քուն չուներ, հնարավոր չէ No podía ծակոցների մեջ dormir día y մարդը։ noche porque era imposible dormir con esa picadura. Ինքը միշտ հիշում էր, թե իրեն ինչ է սպասում։ Él se acordaba siempre lo que le esperaba. Եվ ինքը նայում էր իր հայացքը ուղղել էր դրանից իրան ազատողին։ Y él fijaba su vista en el que le había liberado de eso. Անկեղծ ապաշխարությունը տեսավ Աստված։ Dios vio una conversión y un arrepentimiento Եվ մեր sincero. անսահման ողորմած Աստված ողորմություն արեց իրեն։ Y nuestro Dios misericordioso hizo misericordia. Ումը ողորմություն արեց։ ¿A quién le hizo misericordia? Աքաբին, որ իրեն ծախել էր չարություն անելու A համար։ Ahab, al que se había entregado totalmente para hacer maldad, Որի պես ոչ մեկը չի եղել։ como el que no había habido ninguno. Աստված ասում է, եթե որթան կարմիր ներկի պես քո մեղքերը կարմիր են, ես ասրի պես սպիտակ կանեմ։ Dios dice que si tus pecados son rojos como la grana, yo haré blanco como el lino. Աստված մեղավոր մարդուն չի փնտրում պատժելու համար։ Dios no busca al pecador para castigarle. Երբ որ տվյալ անձը ապաշխարում է, խնդրում է իրենից։ Cuando esa persona se arrepiente y se convierte,
Եթե նույնիսկ չի ապաշխարում, չի խնդրում իրենից, քանի մարդը կենթանյա ինքը փնտրում է հնարավորություններ տվյալ անձի փրկության համար։ Incluso si no se arrepiente el hombre mientras vive, Dios le busca posibilidades, le da posibilidades para arrepentirse. Այսօր այդ հնարավորությունը Հիսուս Քրիստոսն է։ Hoy esa posibilidad es Jesucristo, Հիսուս Քրիստոսի խաչի գործն է։ es la obra en la cruz. Եվ եթե հավատքով ընդունի մարդ Քրիստոսի արած գործ իր համար, Si el hombre acepta con fe esa obra que ha hecho Jesucristo, անկախ նրանից թե ինքը ինչ արել, independientemente de lo que ha hecho, նույնիսկ եթե ինքը իրեն չի ներում, իր մեղքը տեսնում է ահավոր եւ շատ մեծ, incluso si él mismo no se perdona y ve su pecado enorme, Աստված ողորմած է իրեն ներելու։ Dios es misericordioso para perdonarle. Աստծո ողորմությունը անսահման է, որովհետեւ դեռ հնարավորություն կա Քրիստոսով փրկվելու, դեռ հնարավորություն կա Քրիստոսով սրբվելու։ La misericordia de Dios no tiene límites porque aún hay posibilidad de limpiarse, de sanarse por Cristo. Միայն ճշմարիտ ապաշխարության դեպքում։ Solamente cuando se arrepienta realmente. Եվ ոչ թե փարիսեցիների պես որ եկան եւ գիտեք ինչ ասեց, թե Հովանես, թե Հիսուս ասեց. «Իժերի զավակներ, ձեզով սովորեցրեց փախչել գալիք դատաստանից»։ Pero cuando venían los fariseos que venían, Jesús y Juan les dijeron, ¿quién os ha enseñado a huir del juicio final? Այսինքն Աստված նայում է անկեղծ ճշմարիտ ապաշխարողի կանչին եւ ինքը դառնում է նրա օգնությունը նրան փրկելու եւ Dios dirige su vista al que realmente, sinceramente está preparado para arrepentirse y le trae a la vida eterna. Այսօր խոսքս ուղղված է նրան ով այստեղ է կամ ով հիմա լսում է ինձ, Mi palabra está dirigida hoy a quien está aquí y al que me está escuchando ahora. գուցե մտածում է որ իր կատարած մեղքը նույնիսկ եթե հավատացյալ է, A lo mejor piensa que su pecado, el cometido, incluso si es creyente, մեծ է եւ հնարավոր չի Աստվածների։ es grande y no puede ser que Dios lo perdone. Հնարավոր չի Աստված ողորմություն ցուցաբերի։ No es posible que Dios tenga compasión de él. Ես ասում եմ որ դու սխալում ես։ Yo te digo que te equivocas. Աստված ողորմած է անսահման։ Dios es misericordioso Եվ ներման դուռը Քրիստոսով դեռ բաց է։ y la puerta del perdón por Cristo aún está abierto. Ինչպիսի խորություն ու մեծություններ ունենա քո գործած մեղքը, Con la profundidad que tenga el pecado que has cometido, ակաբի պես չկա Աստվածաշունչ ասում, մեկը որպեսի չարության ծախված լինի իրեն։ conforme a Ahab no ha habido ninguno, dice la palabra. Աստված պատրաստ է քեզ ողորմություն անելու։ Dios Քեզ está preparando օգնելու։ para hacer misericordia y para ayudarte. Ոտքի կանգնենք։ Pongámonos de pie. Աղոթենք։ Oremos. Խնդրենք Աստծուց, եթե կա մեր մեջ մեկը, որ ինքը մտածում է, որ իր մեղքը աններելի է, Pidamos de Dios, si hay alguien que piensa que su pecado no tiene perdón, դա դու ես մտածում, դու ես այդպես ասում։ eso lo piensas tú. Աստված ողորմած անսահման։ Dios es misericordioso. Աստված ողորմած անսահման։ Dios es misericordioso sin límites. Եվ այդպեսի մեղք, մեծ մեղք չկա, որ Աստված չկարողանա քեզ ներել։ Y no hay ningún pecado tan grande del que Dios no pueda perdonarte. Աստվածաշունչն ասում է, միայն Սուրբ Հոգու դեմ հայությունը չներվի։ La palabra dice que no se perdona solamente Բայց ես el ձեզ insulto կասեմ, hacia el Espíritu որ Santo. Աստված ինքնիշխան է իր ներման մեջ։ Pero yo te digo que Dios perdona. Եվ այդ Աստվածը հազվագյուտ երևույթ է, որ հնարավոր է լինի մարդու կյանքում։ Y eso es lo que hemos dicho, es muy difícil que haya en la Խոնարհեցնենք vida մեր del hombre. գլուխները եւ Humillemos խնդրենք nuestras Տիրոջից, cabezas որ Տերը օգնի ամեն մեկիս, y pidamos que Dios nos ayude a cada uno որ իր աչքերով եւ իրապես նայենք մեղավորին para que miremos como Él y veamos con sus ojos al pecador. եւ ընդունենք այն ճշմարտությունը, որ Աստված ողորմած անսահման եւ ներող է։ Y aceptemos esa verdad de que Dios es misericordioso y perdona. Միայն անկեղծ աղոթք, անկեղծ մոտեցում Աստծուն։ Solamente un acercamiento sincero hacia Dios. Եվ ինքը կտեսնի քո անկեղծությունը Y Él verá tu եւ sinceridad կլինի քո զորությունը y será tu poder ազատելու այն մեղքի ուժից, որ փորձում է քեզ տիրել։ para liberarte de esa fuerza del pecado que te domina. Հալելույա, Padre։ Հալելույա։
Օրհնյալ ես Տեր իմ Աստված։ Bendito eres Dios. Շնորհակալ եմ քեզանից Տեր իմ Աստված, Te damos las gracias, Dios, որ դու ողորմած ես, porque tú eres misericordioso, անսահման ներող ես Տեր իմ Աստված։ sin límites y Եվ ամեն perdonas. մի մարդ անկախ դրա ով լինելուց Y cada persona, independientemente de quien sea, հնարավորություն ունի քո մոտ ներում գտնելու Տեր իմ tiene Աստված։ posibilidad de encontrar perdón en ti. Դրա համար Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք Տեր Por իմ eso Աստված։ pedimos en el nombre de Jesucristo. Օգնիր հիմա նրանց, ովքեր Տեր իմ Աստված իրենց սրտի մեջ իրենց չեն ներել։ Ayuda a aquellos que no se han perdonado en su corazón. Իրենք շատ փոքր են գնահատում քո հնարավորությունները այդ հարցում։ Ellos valoran de manera muy pequeña tus Օգնիր, որ posibilidades. իրենք անկեղծանան քո առջև։ Ayuda para que sean sinceros delante de ti, Գտնեն այդ ներումը քո մոտ։ para que encuentren ese pecado en ti. Սիրելի Սուրբ Հոգու Հիսուս Քրիստոսի անունով են խնդրում, Pedimos en el nombre de Jesucristo որ դու հիմա կպնես ամեն մեկի սրտին, para que toques el corazón de cada uno խոսես ամեն մեկի սրտի եւ մտքի հետ, y que hables con el corazón de cada uno, որ ամեն մեկս հոժարվենք խոնարհվելու քո առջև, para que cada uno estemos conformes en humillarnos delante de ti, գտնելու ներում եւ ապաշխարություն, para encontrar perdón y arrepentimiento, որովհետեւ հետո մեծ օրհնություններ է մեզ սպասում։ porque nos esperan grandes bendiciones. Հետո մեծ օրհնություններ է Տեր իմ Աստված։ Habrán grandes bendiciones después. Փառավորվես Տեր իմ Gloria a tu Աստված։ nombre, Շնորհակալ ենք այս ժամերի համար։ Te damos las gracias Es por estas vacanera, horas, amor. por esta palabra. Փառավորի քո Սուրբ քո մեծ Glorificado անունը sea tu nombre մեր մեջ հիմա եւ հավիտյանս։ entre nosotros Amén. ahora y eternamente. Ամեն Աստված օրհնի ձեզ։